Սեքսը Վրաստանի քաղաքական ասպարեզում, այսպես կարելի է բնութագրել վերջին օրերին Թբիլիսիում քննարկվող ամենաաղմկալի թեման։ Վրացական էլիտայի ինտիմ հարաբերությունների հարցը հրատապ դարձավ այն բանից հետո, երբ անհայտ անձիկ մի քանի օր առաջ YouTube-ում զետեղեցին նախկին արտգործնախարար, ընդդիմադիր ազատ դեմոկրատներ կուսակցության ղեկավար անդամ Մայա Փանջիկի ձեին պատկերող անձնական բնույթի մի տեսանյութ, որին կից հայտարարության մեջ էլ հիշատակում էին ևս մի քանի հայտնի քաղաքական գործիչների ու լրագրողների։ Վերջիններից տեսանյութի հեղինակները պահանջում էին դադարեցնել գործունեությունը և լքել Վրաստանը հակառակ պարագայում, սպառնալով համացանցում տեղադրել նրանց պատկերող համապատասխան տեսագրությունները ևս։ Ծագած սկանդալին առաջիններից մեկն արձագանքեց Վրաստանի նախագահ Գեորգի Մարգվելաշվիլին. «Որևէ մեկը մեզ չի ստիպի հրաժարվել սեքսով զբաղվելու պրակտիկայից»,» այսպես կարելի է բնութագրել Վրաստանի ղեկավարի 4 րոպեանոց զգացմունքային ելույթի առանցքային ուղերձը։ Մեպիրադած մաք սեքսուալ ծխորբա, քոնիա սեքսուալ ծխորբա։ Ես ինքս սեքսուալ կյանք ունեմ, բավական հարուստ սեքսուալ կյանք եւ շարունակելու եմ ունենալ։ Սեռական հարաբերությունների սեքսի մեջ որևէ ամոթալի բան գոյություն չունի։ Ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր փորձում են շանտաժի ենթարկել երկիրն ու դրա բնակչությանը։ Մենք հայտնաբերենք ձեզ եւ դուք չեք կարողանա այլևս ահաբեկել մարդկանց», հայտարարում էր Մարգվելաշվիլին։ Թավիսուփանի սազուկադրების դաշանտաժებას იქნებიან დამარცხებული. Գաղտնի տեսագրությունների հեղինակների կողմից հիշատակված ապագա թիրախներից մեկն էլ հայտնի հեռուստալրագրող Ինգա Գրիգոլյան հարկամարեց Վրաստանի հանրային հեռուստանկերության ուղիղ եթերում դիմել իրեն շանտաժի ենթարկող անձանց։ «Մքաշ առաջեուլեբրիվի շեխարեբուլի, մաքս սեքսի դա ասեց ուապիրեբ գավագձելո չեմի ցխորեբա»։ «Ես հիանալի սիրեցյալ ունեմ եւ սեքսուալ կյանք, պատրաստվում եմ սեքսով զբաղվել իմ ողջ կյանքի ընթացքում, իսկ ովքեր ինձանից պահանջում են լքել երկիրը, հակառակ պարագայում սպառնալով իմ անձնական կյանքի մանրամասները հրապարակել, թող իմանան, ես կյանքս կտամ, բայց կհասնեմ նրան, որ դուք պատասխանատվության ենթարկվեք», հայտարարում էր Գրիգոլյան։ Վրաստանի գործող իշխանություններն էլ հայտարարում էին, թե կատարվածը հարված էր նախ եւ առաջ իշխող վրացական հերազանգ դաշինքի դիրքերին։ «Սա բարոյական ահաբեկչություն է, վստահ եմ, որ տեղի ունեցածը հարված էր պետությանը, կառավարությանը, մեր ընտրած եվրոպական ուղուն, ի վերջո մենք շատ լավ էլ տեղյակ ենք, թե ինչպես են արվել այս տեսագրությունները», հայտարարեց փոխվարչապետ Կախակալաձեն, փաստորեն ակնարկելով, որ հայտնի մարդկանց անձնական կյանքի գաղտնի տեսագրությունները խորհրդարանական ընտրություններից մոտ կես տարի առաջ տարածում են նախկին իշխանությունների կողմնակիցները։ Այս վարկածի օգտին են խոսում նաև այս գործով իրականացված առաջին ձերբակալություններն։ Այսօր հայտնի դարձավ, որ Վրաստանի ոստիկանությունը անձնական գաղտնիք պարունակող տեսանյութեր պահելու մեղադրանքով ձերբակալել է փաստաբան Իրակլի Փալաձեին և Թբիլիսիի բնակիչ Զուրաբ Ջամալաշվիլին։ Հետաքրքիր զուգադիպությամբ վերջինի որդին Վասիլ Ջամալաշվիլին երկրի ամենահայտնի հակերներից մեկն է, ով Միխայել Սահակաշվիլի նախագահության տարիներին մի շարք աղբյուրների պնմամբ սերտորեն համագործակցել է Վրաստանի ներքին գործերի նախարարության հետ։